Եկեք հստակ եսնի, որ Հայաստանի այսօրվա վարչակազմը, իշխանություն է վարչակազմը, նա հրաժարվում է զբաղվել ոչ միայն որպես կոնֆլիկտի կողմ, որտեղ Հայաստանը կոնֆլիկտի կողմ չի, այլ որպես բանակցային կողմ։ Հիշեցնեմ, որ այս բոլոր տարիներին Հայաստանը մասնակցել է Մինսկի խմբի շրջանակներում որպես բանակցային կողմ։ Հիմա Հայաստանը հրաժարվում է այդ բանից, ավելին, նա այն է անում, ինչը կարող է անել որևէ մի այլ պետություն, ասում է Ադրբեջանի կազմում է, ճանաչում է եւ այլն եւ այլն։ Շատ կներեք, նա Զիմբաբվեն էլ կարող է ճանաչի Արցախը Ադրբեջանի կազմում, դա ինչ նշանակություն ունի եւ դա ինչ առնչություն ունի իրավական հարցերի հետ, դա առնչություն ունի միայն քաղաքական քմբաճյուղների հետ եւ մասնավորապես ցինիկ եւ անբարոյական Շարլ Միշելի նման ազնավորության հետ, որոնք ուղղակի պահը որսում են, որ ասեն այն ցինիկ բանը, որը ես հիմա իրեն վրա կփոխանցեմ, թող Աղդամով Ադրբեջանը պատրաստվում են տակ։ Ես պետք է ասեմ, որ Եվրոպան ժամանակին եղել է գաղութատեր եւ այդ գաղութներին ինքը որպես ստրուկ է վերաբերվել եւ այդ նույն Շարլ Միշելը այսօր կարող է ենթարկվել շրջափակման նախկին այդ ստրուկների կողմից, ես կտեսնեմ նա ինչպես է ստանալու հումանիտար օգնություն։ Այսինքն մենք գործ ունենք ոչ թե տարած, նո ինչպես ասում են, մենք բզկտված ենք, ես կասեի, որ մենք այսօր բզկտված չենք, այսօր իշխանությունները ոչ լեգիտիմ ձևով պահպանում են իրենց իշխանությունը, իսկ ժողովրդի մի մասը առնվազով հասկանում է, որ խոսքը չի գնում Արցախի հարցի մասին, խոսքը գնում է հայոց հարց եւ հայերի եւ հայկական պետության, պետականության գոյության մասին։ Դրանք շարունակում են պայքարել։ Մեր խնդիրը ոչ թե ասել, թե եթե այս իշխանությունը ասել են, եկեք գնանք միայն այս իշխանության դեմ պայքարենք, խնդրեմ հայաստանցիների, արցախցիների, ես ով է դուրը փակել, գնացեք եւ այնտեղ պայքարեք, բայց ես սխալ եմ համարում այն մոտեցումը, որը ուզում են մեզ հիմա այսօր մեզ ներարկեն, հետևյալը, որ եթե Հայաստանի իշխանությունը ճանաչել է, բա ինչ անի միջազգային հանրությունը, ասեմ ինչ անի, Ռուսաստանը ճանաչի, ով ուզում է ճանաչի, միջազգային հանրությունը փորձ ունի, ժամանակին Պոլ Պոտան Կամպուչայում, նա եղել է ընտրված ղեկավար եւ նա կոտորել է իր ժողովրդին, այդ ժամանակ միջազգային հանրությունը չի ասել, որ Պոլ Պոտան ընտրված է, մենք ինչ գործ ունենք, հակառակը, դա կոչվել է դեմոցիդ, որովհետեւ սեփական ժողովրդի դեմ ցեղասպանություն է իրականացրել եւ դա դադարեցվել է։ Մենք պահանջում ենք միջազգային հանրությունից քիչ գլխով անեն, որ եթե Հայաստանը արդեն ճանաչել է, բա մենք ինչ անենք, բա միջազգային ամբողջ պարտականությունները ուր մնացին, մենք եկել ենք այստեղ դա արտահայտենք, ուզում է Նիկոլ Փաշինյան լինի, ուզում է իր բոլոր թիմը լինի, ճանաչեն, դա ի՞նչ կապ ունի, մենք ասում ենք իշխանություն, որը որ այսօր զավթված է, այո, նա ասում է դա, բա միջազգային իրավունք ուր մնաց, միջազգային հարաբերությունները ուր մնացին, մարդու իրավունքները ուր մնացին, հենց որ մի իշխանության մեջ գալիս է մեկը, որը որ իր քմհաճույքով է գործում, վերջ միջազգային հանրությունը ձերքերը լվանում կանգնում է կողքի, ոչ, նա պարտականություն ունի, ու մենք եկել ենք դա պահանջել։ Մարդասիրական ճանապարհի մասին խոսեցիք, դրա այսպես ասած ծուղակը մեզ համար ինչու՞ է կարևոր։ Դա ծուղակ չի, դա ուղղակի պնդում է, որ Արցախը դա Ադրբեջանի ոչ թե կազմի մեջ է, անկախտելի մասն է, ահա դա է ուզում ինքը ապացուցել։ Ինչպես դա է, քանի որ ասում է Աղդամով գա, դա նշանակում է, որ Ադրբեջանն է տերը եւ ինքը կարող է օգտակար լինել եւ որևէ մի այսպես մարդասիրական աղետ չկա, ուղղակի կա արցախցիների կողին գած վիճակ, որ իրանք չեն ուզում արդեն իսկ իրենց պետությունից ստանան այդ օգնությունը, դա է ծուղակը, ոչ թե ծուղակը, այլ դա ուղղակի կներեք սրիկայություն է, որը որ փաթեթավորված է որպես, բայց եվրոպական այդ պաշտոնյաները կարծես այսպես
բավականին լավ ձևակերպումներով դա ներկայացրեց։ Դուք շատ լավ բան ասեցիք։ Մենք ինչու եկել ենք ՄԱԿ։ Չհասկացանք, այդ հիմա ով է գերակա, ՄԱԿ-ը թե եվրոպական հանրությունը։ ՄԱԿ-ն է գերակա, եւ ՄԱԿ-ից ենք պահանջում, որ նա իրականացնի եւ իրավացի արցախցիների բոլոր պահանջները։ Պահանջները շատ պարզ են, դա պետություն է, չճանաչված, 50-ից ավել չճանաչված պետություն կաշխարհ։ Ինչ ա եղել, ես էլ մեկնարկել։ Այն, որ այսօրվա վարչակազմը ասում է, որ ինքը ճանաչում է Արցախը Ադրբեջանի կազմում, ինչ կա, որ բան Մեծ Բրիտանիան էլ 91 թվականին է ճանաչել, կարող ես ճանաչես, բայց դու ինչ կապ ունես այն տարածքների հետ, որի վրա Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունը, սուվերենությունը չի տարածվում։ Նիկոլ Փաշինյանի ստորագրությունը 20 թվականի 9 նոյեմբերի այդ հայտարարության ներքո օրինական չէ, որովհետև Հայաստանի Հանրապետության սուվերենությունը չի տարածվում այն տարածքների վրա, որի մասին ինքը ձեզտեղ ասում է, ինքը ստորագրել։ Կինալավերջան այսպիսի բանավեճ գնաց Ադրբեջանի եւ Ռուսաստանի արտգործնախարարների միջեւ, երբ այնտեղից ասացին, Ռուսաստանից ասացին, որ Հայաստանն է այդպես հայտարարել, մյուս կողմից էլ պատասխանեցին, թե ինչ հայտարարելու բանա, դա դուք պետքա ճանաչեք, որ մեր սուվերեն տարածքն է, այդ հիմքով պետք է ասեք, որ Արցախը Ադրբեջանն է։ Եվ սրա մեջ ինչ կա, հա, այս Խնդրեմ, այդ նույն բանն է, որ այսօր Մեծ Բրիտանիան հայտարարի, որ նահանգները իր անկախտելի մասն են։ Չի որ նա գրավել է ժամանակին, եղել է իր գաղութը, հիմա ինչ ենք անում, վերադարձնում ենք, ասում ենք, ինչ նահանգներ, ինչ Բայդեն, նա Բրիտանիան ու դու իր մասն ես։ Նույնը իրենք են անում, ինչ է նշանակում սովետական, չէ, սովետական ժամանակ Արցախը կարգավիճակ չի ունեցել։ Այսինքն, այսօրվա լինի դա Շարլ Միշելը, լինի Ժոզեփ Բորելը, լինի մնացած Ուրսուլա եւ այլոք, նրանք ավելին են վատություն անում, քան Ստալինը ժամանակին իրան հա քննադատում էին։ Հիմա Ստալինին կներեք, ինչ պետք է ասեմ, Ստալինը պնդել է, որ պետք է լինի կարգավիճակ։ Հենց Ստալինն ապնդել, որ պետք է կարգավիճակ լինի։ Հիմա այս Եվրոպան, այսպես ասած կոչված, ինքը կներեք, իրեն անտարբեր է, թե Ադրբեջանը, թե Հայաստանը, թե հայերը, թե Արցախը հայերը։ Իրենց հետաքրքիր է երկու բան։ Մեկը Ռուսաստանը դուրս գա տարածաշրջանից, երկրորդը Իրանը հնարավորինս չափ թուլացվի եւ չկարողանա մրցել Թուրքիայի հետ։ Այդքան լավերդյան, իսկ այս ակցիաները նաեւ Արցախում ընթացող ակցիաների, այսպես ասած, շրջանակում են կապված։ Կոնկրետ ինչ ակնկալիքներ են ձևակերպված այսօրվա ակցիայի։ Ես չգիտեմ, այնտեղ ես ընթերցել եմ այնտեղ, ես կարծում եմ, որ մենք եղել ենք հոկտեմբերին մի խմբով Արցախում եւ նույնն են պնդել։ Արցախը որպես պետություն չճանաչված ունի մասնակի միջազգային իրավական սուբյեկտություն, եւ ինչպես այդպիսինը ինքնուրույն կարող է դիմել որևէ մեկ ազյանի, որտեղ ուղակի գրած, օրինակ ՄԱԿ-ի կանոնադրության մեջ 35-րդ հոդվածը ասում է, անկախ նրանից պետությունը անդամ է ՄԱԿ-ի թե անդամ չի, նա կարող է դիմել այն դեպքում, երբ որ իրեն վտանգ է ներկայացնում։ Ես կարծում եմ, որ դա այդ պահն է, մեկ, երկրորդը, այստեղ UNICEF կա, երեխաների պաշտպանության, այսպես emergency, շտապ օգնության բան, հիմնադրամ կա։ Բա ուր եք, այդ 30,000-ը երեխա չի։ Մենք պահանջում ենք, որ UNICEF-ը անմիջապես սկսի աշխատել երեխաների հարցով, որոնք որ գտնվում են այսպես ասած շրջափակման մեջ։ Դա շրջափակում չէ, դա ցեղասպանական մեթոդ է, այն է, այդ համապատասխան կոնվենցիայի երկրորդ հոդվածի երրորդ ենթակետը ասում է, ստեղծել միտումնավոր ստեղծումը մի մարդկային խմբի համար այնպիսի պայմաններ, որոնք դարձնում են անհնարին իրեն այդտեղ բնակվելը, դա էլ է ցեղասպանություն։ Ավելին,
ոչ միայն ցեղասպանությունն է պատժելի այդ նույն կոնվենցիայի 3-րդ հոդվածը, այլ եւ փորձը ցեղասպանության։ Մենք այսօր ասում են ինչա, արդեն ցեղասպանությունն է, մարդիկ այնտեղ կանգնած։ Այո, դա փորձ է։ Փորձը նույնչա պատժելի է, ինչպես եւ ցեղասպանությունը։ Այդպես չէ այդ խելոքները, որ ինչա, ցեղասպանությունը իրականացում վերջանում է նոր արդեն պատժամիջոց է վրա հասնում, անգամ կոչերը, անգամ լրացյալ մասնակցությունը։ Այսօր ես մեղադրում եմ ՄԱԿ-ի բոլոր համապատասխան UNICEF-ը, UNESCO-ը, ՍՆԴ-ի եւ գյուղատնտեսության հարցերով կոմիտեն է, 3-րդ կոմիտեն է, որը պետք է զբաղվի հումանիտար հարցերով, սոցիալական հարցերով, այդ թվում մարդու իրավունքների եւ այդ թվում ինքնորոշման իրավունքով։ Ես պահանջում եմ ՄԱԿ-ից, որ դա դրանով զբաղվի, այդքան բան։